Հայաստանի Հանրապետության կառավարությունը ապրիլի 22-ի աշխատանքային օրը չի նախատեսում տեղափոխել։ Ապրիլի 22-ը կլինի աշխատանքային օր։ Այս մասին հայտարարեցին Հայաստանի Հանրապետության վարչապետի աշխատակազմի տեղեկատվության և հասարակության հետ կապերի վարչությունից։ Ապրիլի 21-ին հայ ժողովուրդը նշելու է Հիսուս Քրիստոսի հրաշափառ հարության կամ Սուրբ Զատիկի տոնը, որը 5 և նոր կտակարաններում համարվում է 5 տաղավար տոներից մեկը։ Հայաստանի Հանրապետության նախորդ կառավարությունը տաղավար տոներին հաջորդող մեռելոցի օրերը սահմանում էր ոչ աշխատանքային, դրա փոխարեն աշխատանքի օր սահմաններով հաջորդ շաբաթ օրը։ Այսօր Կարեն Դեմիրճյանի ծննդյան օրն է։ Դեմիրճյանը եղել է կոմունիստական կուսակցության անդամ, իսկ 1974-ից 1988 թվականներին եղել է Խորհրդային Հայաստանի առաջին քարտուղար։ Շուտով իր քաղաքականություն վերադառնալուց հետո 1999-ին նա դառնում է Հայաստանի անկախ հանրապետության խոսնակ։ Հենց նույն տարում էլ նա իր ընկերների հետ միասին սպանվում է խորհրդարանում նիստերից մեկի ժամանակ։ Ապրիլի 17-ից 21-ը շրջանների զգալի մասում ժամանակ առ ժամանակ սպասվում են տեղումներ, ապրիլի 17-ին առանձին վայրերում ինտենսիվ։ Քամին հարավարևմտյան 3-ից 8 մետր վարկյան, ապրիլի 17-ին առանձին հատվածներում սպասվում է քամու ուժ գնացում 15-ից 20 մետր վարկյան արագությամբ։ Օդի ջերմաստիճանը այսօր ցերեկը կնվազի 10-ից 12, 20-ին եւս 3-ից 4 աստիճանով։ Հրավան քաղաքում ապրիլի 17-ից 21-ը ժամանակ առ ժամանակ սպասվում են անձրև եւ ամպրոպ։ Ամպրոպի ժամանակ սպասվում է քամու ուժ գնացում 14-ից 18 մետր վարկյան արագությամբ։